ՆԱՏՕ-ն չի փոխի իր մտադրությունները կապված Վրաստանի իր կառույցին անդամակցության հետ, չնայած Ռուսաստանի ՆԱՏՕ-ին դեպի արևելք չընդարձակվելու պահանջներին։ Վրաստանի արտաքին գործերի նախարարը նշել է, որ Ռուսաստանի պահանջները հակասում են միջազգային սկզբունքներին։ Նա հավելել է, որ ՆԱՏՕ-ին անդամակցության Բուխարեստյան գագաթնաժողովի 2008 թվականի որոշումը չի կարող փոխվել, և ոչ մեկը իրավունք չունի այս կամ այն շրջանը դիտարկելու որպես իր ազդեցության գոտին։ Հյուսիսատլանտյան դաշինքը հրապարակել է ՆԱՏՕ-ի համապարփակ քաղաքականությունը տիեզերքում ռազմավարությունը, որտեղ ասվում է, որ կոլեկտիվ պաշտպանության սկզբունքները պետք է կիրառվեն նաև տիեզերքում։ 2021 թվականի հունիսին Բրյուսելում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում որոշվել է, որ մասնակից երկրները համատեղ կպայքարեն տիեզերքում առկա սպառնալիքների դեմ։ Ռուսաստանում Tu-160M3M-ը կատարել է առաջին կեսժամյա փորձնական թռիչքը Կազանի ավիացիոն ձեռնարկության օդանավակայանի տարածքում։ Tu-160M3M-ն առաջին արտադրական մեքենան է, որն ամբողջությամբ հավաքվել է Ռուսաստանում։ Tupolev Միացյալ ավիաշինական կորպորացիայի ստորաբաժանումը կարտադրի 10 ինքնաթիռներից բաղկացած առաջին խմբականակը, ռուսական ավիացիան համալրելով 50 սպիտակ կարապով։ Ըստ մշակողների 4NK3202 շարժիչների շնորհիվ թռիչքի հեռահարությունը մեծացվել է 1000 կիլոմետրով։ Արդիականացված սպիտակ կարապը կարող է կրել մինչև 45 տոննա տարատեսակ ռումբեր, այդ թվում միջուկային։ Առաջին Tu-160M3M-ը բանակը մտնի հաջորդ տարի։ Սաուդյան Արաբիայի գլխավորած արաբական կոալիցիան հայտարարել է Եմենի մայրաքաղաք Սանայի ռմբակոծության մեկնարկի մասին։ Ի պատասխան Արաբական Միացյալ Էմիրությունների տարածքում շիական Անսար Ալլա շարժման հասցրած հարվածների։ Նշվում է, որ ռմբակոծություններն ուղղված են ահաբեկիչների առաջնորդների դեմ։ Անվտանգության նկատառումներով խաղաղ բնակիչներին կոչ է արվել հեռու մնալ ռազմական ճամբարներից և հութիների հավաքատեղիներից։ F-15 կործանիչ ռմբակոծիչները ոչնչացել են բալիստիկ հրթիռների արձակման երկու կայանքներ, որոնք կիրառվել են Արաբական Միացյալ Էմիրություններին հարձակվելու համար։ Հարձակման հետևանքով նախնական տվյալներով զոհվել է 4, վիրավորվել 5 մարդ։ Տոնգա կղզիների մոտ հրաբխի ժայթքման պատճառով Պերուն փակում է նավահանգիստներն ու դադարեցնում ձկնորսությունը ոչ մեծ նավերում։ Քաղաքացիական պաշտպանության ազգային ինստիտուտը հայտնում է, որ ամբողջ երկրում ափերին մոտ 80 նավահանգիստ է փակվել։ Հունգա Տոնգա Հունգա Հաապայ հրաբուխը ժայթքելով Տոնգայում ցունամիի ալիք է առաջացրել, որի հետևանքով 2 կին է զոհվել։ Բացի այդ, ստորջրյա հրաբխի ժայթքումը Պերուի ափերի մոտ նավթի արտահոսքի պատճառ է դարձել։ Պատմության մեջ առաջին անգամ եվրոպական տիեզերական գործակալությունը հայտնել է, որ Հերկուլես համաստեղությունում ռեգբիի գնդակի նման երկարաձգված մոլորակ է հայտնաբերվել։ ՎԱՍՊ 103 բի մոլորակը կարծես առանձնացել է Մայրաստղի հզոր ձգողության պատճառով։ Աստղի և այս մոլորակի միջև հեռավորությունն այնքան փոքր է, որ առաջացնում է անհավանական մակընթացային ուժեր։ Սա էլ հանգեցրել է նրան, որ մոլորակը ստացել է երկարավուն տեսք։ Նման երևույթն առաջին անգամ է գրանցվել տիեզերքում։ Գիտնականները հույս ունեն, որ նոր Ջեյմս Ուեբ պասխադիտակի օգտագործմամբ հետագա հետազոտություններն ավելի շատ տեղեկություններ կտան ռեգբիի մոլորակի կորության բնույթի մասին։